Հայաստանը Իրանից շատ բան ունի սովորելու, շատ բան։ 47 տարի բլոկադայի մեջ, հեսա կես դար է լինում է։ Բլոկադայի, հա, հասկանալի է, հա, նավթի հաշվին, սրա դրա հաշվին, բայց կարգապահ համակարգի գործառնության պարագայում հնարավոր է այդ բլոկադայի պայմաններում ունենալ ամբողջ Մերձավոր Արևելքում ամենահզոր հրթիռային համակարգը, ինչը երաշխիքն է քո անվտանգության։ Ահագին բան է ասվում, չէ՞, թեկուզ էս փաստով, իհարկե։ Այս միայն ես դեռ չեմ որ, այ քանի որ նաև մասնագիտական առումով ուսումնասիրել եմ, թե ինչ էմբարգոներ են դրված օրինակ ավիացիայի վրա, որ չկարողացան, մարդիկ լուծումը գտան, հնարը գտան, հիմա բալիստիկ հրթիռներ են, մինչև 3000, 4000 կիլոմետր խաղ ու պար չի, էլի։ Մարդիկ ստեղծել են այդ ամեն ինչը եւ Իրանին Հայաստանը կարող է տալ ոչ միայն տարածաշրջան, տարածաշրջանային պլյուս կշիռ։